Լուսանկարչություն, քանդակ, նկարչություն 14-ամյա Էդմոնդ Հովանեսյանի կյանքում յուրաքանչյուր զբաղմունք իր տեղն ու իմաստն ունի, սակայն ամենակարևորը շփումն է համադասարանցիների հետ, թեև Երևանի թիվ 20 դպրոցի 8-րդ դասարանի աշակերտի համար մինչև դպրոց ճանապարհը հեշտ չի եղել։ 8 տարի առաջ Էդմոնդի ծնողները հաղթարել են ամենամեծ խոչընդոտը՝ լսողական խնդիրներով երեխան ընդունվել է հանրակրթական դպրոց։ Արփինե Թամրազյանը հերթական հուզիչ, բայց եւ գեղեցիկ պատմության հետքերով։ Ձեր երեխան առողջական խնդիրներ ունի։ Ընդամենը մեկ նախադասություն, որ կարող է հասցնել հուսալքության ու խամրեցնել բոլոր գույները։ Շատ ահավոր էր իմ մոտ ամեն ինչ։ Ինձ թվում էր վսյո աշխարհի վերջն ամենակ, ես եմ ես խնդիրով։ Լսողական խնդիրներ ունեցող երեխայի հետ Վարսիկ Հովանեսյանին ուղղորդում են Հույսի կամուրջ հասարակական կազմակերպություն։ Մի բան ոնց որ լուսավորվել է իմ կյանքում, ես հասկացա, որ ես մենակ չեմ։ Մի խոսքով մենք հաղթահարեցինք այդ ճանապարհը։ 8 տարի առաջ մեծ դժվարությամբ այժմ սիրով ու հաճույքով Վարսիկն ու Էդմոնդն ամենօր Աբովյան Երևան ճանապարհն են հաղթահարում։ Մայրաքաղաքի թիվ 20 դպրոցում էլ, որտեղ ներառական կրթակարգ է ներդրված, սովորում է Էդմոնդը։ 11-ից որ մեկը հանես, Էդմոնդ, ինչ կստանաս։ Ապրես։ 10-ից էլ որ 3-ը հանես, չի պատկերացնում, որ սենց կլինի իմ երեխան հնարավոր ակա հանրակրթական դպրոց։ Մեսօր հասել ենք նրան, որ Էդմոնդը հանգիստ նստում է դասերի, դասերա անում։ Անջրպետներ հաղթահարելու կարիք դպրոցում ի սկզբանե չի եղել։ Խնդիրները ներառական կրթակարգի առանձնահատկությունները հարթել են։ Այսօր Էդմոնդն առանց բարդությունների շփվում է դասընկերների հետ, պատմում նրանց իր սիրած տոնի, զբաղմունքի ու ապագայի ծրագրերի մասին։ Կարելի է դարձնել դուգամ, բայց գոնն կարտալ մոնա։ Նոկալ։ Շատ լավ տղայ է, օգնում է ուսուցիչներին, մեզ օգնում է ծանր իրեր տեղափոխելու ու շատ ընկերասեր է։ Նա շատ լավ ընկեր է, օգնում է մեզ տարբեր հարցերում, մենք էլ իրեն դասերի հետ կապված եւ ընկերական շփման հետ կապված։ Մեր հետ շատ ընկերասեր շփվում է, ոչ մի կռիվ մեր բան, մեր հետ միշտ մեզ կոգնի, միշտ պատրաստ է մեզ օգնելու համար։ Մարդկային մեծ է, հատկանիշներ ունեցող երեխայի, եւ եթե մի օր ինձ համար կոնկրետ Էդմոնդը դասարանում չկա, ոնց որ դատարկ լինի, որովհետեւ այնց առաջինը, որ դիմավորում է, Էդմոնդն է։ Իսկ զգացածն ու տեսածելի արժեքներ կայացնելու համար Էդմոնդը ֆոտոխցիկ վերցրեց։ Լուսանկարչությունը սիրելի զբաղմունք դարձավ, իսկ առավել ստացված գործերը Էդմոնդին մրցանակներ բերեցին։ Էդմոնդի մայրում համար ամենադժվարն արդեն անցյալում է, նման իրավիճակում հայտնված ծնողներին խորհուրդ է տալիս չհուսալքվել։ Չկոտրվեն, ամենակարևորը, այդ ամենակարևոր բանն է ծնողի համար, ամեն ինչ լավ կլինի, հաստատ համբերություն է պետք այդ ամեն ինչի համար ու ժամանակ։ Մամական տիգում ու գրքո պապան կական տիգում։ Արփինե Թամրազյան, Հարություն Դոլանյան, Լրաբեր։